Շնորհակալություն, պարոն վարչապետ, մոտ 3 ամիս առաջ Հանրային Կապերի ՊՕԱԿ-ի Կենտրոնական Բանկի և մի շարք այլ գերատեսչությունների հետ մի հոլովակ էր նկարահանվել անկանխիկ վճարումներ կատարելու վերաբերյալ և սոցիալական ցանցերում ամենայն դեպս բավականին լայն տարածում էր ստացել։ Կարծում եմ ամեն դեպքում շարունակական իրազեկումը միանշանակ կարևոր է։ Կներեք, լայն տարածում ասելով, հիմա եկեք նայենք, այդ հոլովակը քանի մարդա նայել։ Երևի մոտավորապես մինչև 100,000։ 100,000 դուք համարում եք լայն տարածում։ Մինչև 100,000 դիտում ա ունեցել, միայն այն, ինչ որ ես իմ լայն տարածումն ենա, եւ որդակ ունենա 10, 15, 20 միլիոն դիտում, որովհետեւ մարդը 4 անգամ պետք է նայի, որ կարողանա այդ գործիք օգտագործել, ինչի 15 վայրկյանում որ նայեց ինքը արդեն հասկացավ ինքը ինչ պետք է անի։ 100,000-ը այսօր կներեք, Եթե մեկը ասին Facebook-յան էջում մի տեսանյութ լայն տարածում ա գտել եւ 100,000 դիտում ունի, որովհետեւ ես կասեմ, դա բացարձակապես լայն տարածում չի։ Եվ հետեւաբար ասում եմ, ապահովեք, որ դա տարածվի մանրամասն ինստրուկցիայով, տարածվի այնքան, որ դա ունենա 10 միլիոն, 20 միլիոն, 30 միլիոն դիտում։ Այդ ժամանակ կարանք ասենք, որ լայն տարածում ա գտել, որովհետեւ կրկնում եմ, նույն մարդը պետք է 4-5 անգամ դանայի, որպեսզի այդ ինստրուկցիաներին հետևելով կարողանա այդ գործիքը օգտագործել։